Ամենադժվար աշխատանքներից մեկը, որ մենք անում ենք ամեն օր, սերը բաժանելն է։ Չէ՞ որ այն շատ չի։ Երբեմն անգամ չափազանց քիչ է։ Ու ակնհայտորեն չի հերիքելու մեզ պատահող ամենքին։ Ու երբեմն ուղղակի ստիպված ես չտեսնելու տալ։ Չզանգող հեռախոսը ականջի տանելով, գործնական հայացքդ սառը հեռացող կոշիկների թառած, որոնց հարազատ ու չլվացինելը հենց նոր նկատեցիր։